Դիանա Գրիգորյանի վերջին զանգը հեռուստասերիալը նորից լցվել է լարվածությամբ, զգացմունքներով ու անակնկալներով։ Սերիալում իրադարձությունները ստանում են բոլորովին նոր ընթացք և յուրաքանչյուր կերպար կանգնած է իր կյանքի ամենադժվար ընտրության առաջ։ Անգելինան, ով երկար ժամանակ պայքարում էր իր սիրո և խղճի միջև, վերջապես հասկանում է, որ Հենրին այլևս իր կյանքի մասը լինել չի կարող։ Նա փորձում է ընդունել այդ դառը ճշմարտությունը և որոշում է ամուսնանալ Նոյի հետ, հուսալով, որ գուցե նոր կյանքը, նոր ընտանիքը կօգնեն իրեն մոռանալ անցյալը։ Սակայն նրա ներսում դեռ տանջվում է սերը հանդեպ Հենրիի։ Ամեն անգամ, երբ նա հիշում է իրենց միասին անցկացրած պահերը, աչքերը լցվում են արցունքներով, բայց նա ստիպում է իրեն ուժեղ լինել։ Հենրին էլ իր հերթին փորձում է առաջ գնալ, նա Բետիի կողքին է և նրանք որոշել են երեխա որդեգրել։ Հենրին փորձում է հայրիկ դառնալ, հույս ունենալով, որ նոր կյանքը կօգնի փակել անցյալի էջերը։ Նա հաճախ է ասում Բետիին. «Գուցե հենց այս երեխան է մեր նոր սկիզբը», սակայն նրա սրտի խորքում դեռ ապրում է այն ցավը, որ չի կարող մոռանալ Անգելինային։ Բայց ամեն ինչ փոխվում է, երբ պարզվում է, որ Նոյի կյանքն այնքան էլ պարզ չէ, որքան թվում էր։ Վերջին ժամանակներում Նոյը հաճախ էր անհետանում և բնականաբար նա գտնվում էր լարված վիճակում։ Սերիայի անոնսից պարզ է դառնում, որ նա հանդիպում է մի երիտասարդի հետ և պարզվում է, որ Նոյն ունի թաքցնելու ինչ-որ բաներ։ Երիտասարդն ասում է, որ պետք է ազատի եղբորը, թե չէ նրա հետ ինչ-որ վատ բան կլինի։ Այդ պահից Նոյի կյանքը վերածվում է մղձավանջի։ Նշենք, որ պարզվում է, որ ինչ-որ աղջիկ էլ կա, ով պետք է վերադառնա։ Նա փորձելու է պաշտպանել իր ընտանիքը, բայց որքան էլ փորձի, այնքան ավելի խրվելու է վտանգավոր գործերի մեջ։ Հետաքրքիր զարգացումները դեռ առջևում են, և մի օր Անգելինան դառնալու է զոհն այն մարդկանց, ովքեր փորձում են Նոյին ստիպել ենթարկվել իրենց։ Անգելինային առևանգելու են։ Սոցցանցերում արդեն տարածվել են կադրեր, որտեղ Անգելինան կապկպված է մութ պահեստում, իսկ Հենրին ու Նոյը փորձում են գտնել ու փրկել Անգելինային։ Նշենք, որ հեռուստադիտողների մեծ մասն այս օրերին մտածում էր, որ Անգելինային առևանգողը Լիլիթն է։ Երբ Հենրին լսում է Անգելինայի առևանգման մասին, նա մոռանում է ամեն ինչ, նույնիսկ Բետիին ու իրենց որդեգրման ծրագրերը։ Նա միանգամից դիմում է Նոյին։ Սկզբում նրանց միջև լարվածություն է, բայց հետո Հենրին հասկանում է Անգելինային փրկելու միակ ճանապարհը միասին գործելն է։ Երկուսն էլ մի կողմ դնելով անցյալի բոլոր խնդիրներն ու մրցակցությունը, ձեռք ձեռքի են տալիս և սկսում են փնտրել Անգելինային։ Նրանց որոնումները լեցուն են վտանգներով։ Նոյը ստիպված է բացահայտել իր մասնակցությունն այն գործերին, որոնցից միշտ փորձում էր խուսափել, իսկ Հենրին, սիրո ուժով առաջնորդվելով, պատրաստ է ամեն ինչի, անգամ սեփական կյանքը վտանգելու։ Սոցցանցերում հայտնված կադրերը ցույց են տալիս հուզիչ պահեր։ Անգելինան կապկպված է, իսկ Հենրին ու Նոյը մոտենում են նրան, կռիվ տալով ինչ-որ անհասկանալի մարդկանց հետ։ Այս տեսարանները արդեն դարձել են համացանցի ամենաքննարկվող թեմաներից։ Թե ինչպես կավարտվի այս պատմությունը, դեռ ոչ ոք չգիտի, սակայն հեռուստադիտողները վստահ են։ Դիանա Գրիգորյանը նորից պատրաստել է մի հզոր դրվագ, որտեղ սերը, խաբեությունը, վրեժը և խիզախությունը միախառնվելու են մեկ վայրում։ Արդյոք Հենրին ու Նոյը կկարողանան փրկել Անգելինային։ Արդյոք Անգելինան կիմանա Նոյի մութ անցյալի մասին, և ամենակարևորը, արդյոք սերը կվերադառնա այնտեղ, որտեղ ցավն է իշխել։ Հեռուստադիտողները շունչները պահած սպասում են նոր սերիային, որը խոստանում է լինել ամենահուզիչն ու ամենաանսպասելին։ Իսկ մինչ կբացահայտվեն այս և այլ շատ հետաքրքիր գաղտնիքներ, չմոռանաք միանալ մեր ալիքին, իսկ տեսանյութի մեկնաբանություններ բաժնում գրել ձեր կարծիքը։ Գրել նաև, թե ինչ եք կարծում, ինչպես է ստացվում, որ Նոյն ու Հենրին միավորվում են ու միասին փորձում փրկել Անգելինային, և ինչ եք կարծում, ինչպիսի վերջաբան է ունենալու այս ամենը։ Հեռուստադիտողները տեսել են նաև այն տեսարանը, երբ Հենրին ու Անգելինան միասին նստարանին նստած փորձում են գուշակել, թե ով կարող է սպանել Նոյին, իսկ Անգելինան Հենրիին ասում է, որ Նոյին սպանողները պետք է
պատասխան տան։ Նշենք, որ այդ ամենը տեղի է ունենում Անգելինայի ու Նոյի հարսանիքի օրը։ Այդ կադրերը ևս արդեն համացանցում են հայտնվել ու դարձել քննարկման թեմա։ Հենց նրանց հարսանիքի օրը հանցագործները որոշում են զրկել կյանքից Նոյին։ Իհարկե, երևում է նաև Անգելինան, որտեղ նա գլխի կոր ուղղակի միայնակ քայլում է։ Հեռուստադիտողները հասկացել են, որ Նոյին սպանում են, բնականաբար կան դրանց ապացուցող տեսանյութերը։ Իսկ թե ինչ է սպասվում դրանից հետո Անգելինային ցույց կտա ժամանակը, բայց որ ամենադիտարժան, ամենահետաքրքիր տեսանյութերը դեռ առջևում են և հետաքրքիր սերիաները դեռ նոր են սկսվում, դա հաստատ է։ Հեռուստադիտողները տխրել են նաև, որ Ֆայինան է հեռացել։ Ֆայինան այլևս չի լինի հեռուստասերիալում։ Իհարկե, եթե ինչ-որ պահի նրա կարիքը չզգացվի, որ նա վերադառնա և մի քանի սերիայում ուղղակի մասնակցի։ Դե ինչ, գրեք ձեր կարծիքները։